Միացյալ Նահանգներում մարդիկ շտապում են գնումներն ավարտել Սուրբ Ծննդյան տոնի նախօրեին դեկտեմբերի 24-ին։ Բազմաթիվ խանութներ ամեն կերպ փորձում են բավարարել գնումները վերջին օրերին թողած մարդկանց պահանջները, իսկ ապրանքներ առաքող ընկերությունները Սուրբ Ծննդյան տոներից մի քանի օր առաջ երթևեկի լուրջ խճողումներ են ակնկալում։ Բարեբախտաբար որոշ խանութներ երկարաձգել են իրենց աշխատանքային ժամերը նվերների մրցավազքում հետ մնացածներին օգնելու համար։ Քոլս հանրախանութն օրինակ հայտարարել է, որ օրը 24 ժամ բաց է մնալու մինչև դեկտեմբերի 25-ը։ Նախատոնական օրերին Macy's հանրախանութը նույնպես բաց է պահվելու առավոտյան ժամը 7-ից մինչև գիշերվա 12-ը։ Toys R Us, Target և JCPenney's խանութները նույնպես հավելյալ ժամեր են բաց պահվելու։ Որքան մոտենում է Սուրբ Ծննդյան տոնը, այնքան մեծանում են ապրանքագների զղջերը։ Շատ խանութներ գիտեն, որ շատեր դեռ չեն ավարտել գնումները և նրանց հրապուրում են մեծ զղջեր առաջարկելով, ասում է Mary Beth Quirk-ը consumer.com-ից։ Իսկ UPS ընկերությունը երկու շաբթի օրը մոտ 34 միլիոն կապոց է բաշխել ամբողջ Ամերիկայում։ Ինչ վերաբերում է փոստային ծառայությանը, ապա մինչև դեկտեմբերի 25-ը կապոցը տեղ հասցնելու համար վերջին օրը դեկտեմբերի 23-ն է։ Լավ լուր այս տարվա գերդանդաղ գնողների համար։ Նրանց բիզնեսը գրավելու համար Amazon.com ընկերությունը հայտարարել է, որ դեկտեմբերի 24-ին մինչև առավոտյան ժամը 10-ը հաճախորդի արցանց պատվերը ընդունելու դեպքում կկարողանա առաքումը ավարտել հենց նույն օրվա ընթացքում։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։